ողջույն իմ միասնական եւ պայքարի ելածազգ։ Ողջույն նվիրյալ երիտասարդներ։ Այս ճակատագրական օրերին մեզ բոլորի շատ անհրաժեշտ է միասնական լինել եւ բռունցկվել աշխարի բոլոր անկյուններում, հատկապես Հայաստանում։ Այսօր ես իմ ուղերձն եմ ուզում հղել բոլոր հայ ուսանողներին, բոլոր երիտասարդներին, բոլոր նրանց, ովքեր ապրում են հզոր ու անվտանգ հայրենիք ունենալու պատգամով, ովքեր հայրենիքի սահմանները պաշտպանելիս կորցրեցին ամենաթանկ մարդկանց, իրենց ամենալուսավոր ընկերներին, ովքեր ամուր կանգնած են մայր հողին ու պահանջատեր իրենց հայրենակիցների թափածարյան և հայրենիքի կորստի համար։ Ես ունեի լուսավոր ավակ ընկեր, ով ապրում էր Արցախ աշխարով, իր մատաղիսով, Գևորգը, մեր ֆանտաստիկը։ Պատահական չէր, որ Գևորգը իր ծննդյան օրը միշտ տոնում էր սեպտեմբերի 21-ին։ Այդ նա ապացուցեր իր սխրանքներով և անմահացավ Շուշիի մատույցներում 2020 թվականի նոյեմբերի 7-ին։ Ես ուզում եմ, որ Գևորգը և մեր բոլոր հերոս տղաները վերևից տեսնեն, որ իրենց տեսակը շարունակողները այստեղ կանգնած են, այստեղ են, պայքարում են և դեռ շատանալու են։ Ես ուզում եմ, որ մենք որդեգրենք իրենց պատգամը, սուրբ պահենք եռաբլուրը մեր քայլերով, մեր միասնականությամբ, մեր միաձայնությամբ, այնպես որ, սիրելի երիտասարդներ, միացեք մեզ, միացեք այս սրբազան պայքարին, միացեք, որպեսզի մենք բոլորս մեր սերունդների հետ միասին ապրենք հզոր, խաղաղ ու անկախ Հայաստանում։ Եվ բոլորս միասին տեր ենք մեր հայրենիքին։ Տեր ենք մեր հայրենիքին։ Տեր ենք մեր հայրենիքին։ Շնորհակալ եմ, սպասելու եմ բոլոր երիտասարդներին, որովհետև այս երկիրը մերն է, այս հայրենիքը մերն է, և մենք ենք այս երկրի ապագան։